Չնայած ներառական կրթությունը Հայաստանում վաղուց է, բայց հայկական կարիտաս բարեսիրական հասարակական կազմակերպության իմ իրավունքը ներառական կրթությունը Հայաստանում եւ Կոսովոյում ծրագրի շրջանակներում իրականացված հետազոտությունները ի հայտ են բերել մի շարք խնդիրներ, որոնք ուղղակիորեն կապված են մարդու իրավունքների ոչ լիարժեք իրացման եւ Հայաստանի Հանրապետության կողմից միջազգայինորեն ստանձնած պարտավորությունների ոչ լիարժեք կատարման հետ։ Եթե հաշմանդամություն ունեցող մարդը չի կարողանում մուտք գործել դպրոց, իրեն այլևս չի հետաքրքրում ներսում եղած մասնագետը։ Մոտ 14 տարի առաջ իրականությունն ու պատկերն ավելի մռայլ էին։ Սուրեն Ավդալյանի խոսքով, երբ ինքը նոր էր սկսել դպրոց հաճախել, ներառականության մասին պատկերացումը թերի էր ու կարելի էր ասել հաշմանդամություն ունեցող անձի մուտքն էր զուտ ապահովում դեպի դպրոց։ Արդեն հիմա բոլորը գիտեն, որ ներառական կրթությունը իրենից ենթադրում է բազմամասնագիտական թիմ եւ հոգեբանական աջակցություն, անհրաժեշտության դեպքում լոգոպեդի աջակցություն, ուսուցչի օգնական, բայց այս ամեն ինչի մասին այդ ժամանակ պատկերացում կամ շատ քիչ կար կամ ընդհանրապես չկար։ Սուրենի խոսքով նախկինում ուղղակի դպրոցն ընդունվելն անգամ եթե խնդիր էր, հիմա ամեն ինչ այլ է, փոփոխությունը նկատելի է։ Եթե համեմատում ենք այն իրականության հետ, ապա շատ է փոխվել։ Բայց օրինակ տրանսպորտը դեռ մնում է խնդիրների ցանկում։ Եթե տրանսպորտը մատչելի չէ, ապա ինչպես հասնել դպրոց, ինչպես հասնել աշխատանքի։ Ծրագրի համակարգող Աննա Հակոբյանի խոսքով, մեկնարկային փուլում ակնառու էին մտածելակերպի խնդիրներ, հիմա հետս հետ սկսել են հարթվել։ Որոշակի բաներ փոխվել են, օրինակ վարկագծի փոփոխություն, մտածելակերպի փոփոխություն, որ հաշմանդամություն ունեցող անձը պետք է հաճախի դպրոց։ Դպրոցներում երիտասարդական ակումբների ստեղծումը թերևս ստացված կարելի է համարել նրանով, որ բանավեճերի շրջանակներում գործի դրվող մեթոդաբանությունները, քաղաքապարախոսությունները լայն տարածում են գտնում, նշում է ծրագրի ուսուցանող Արթուր Ենգոյանը։ Արդեն Շիրակի մարզի 6 դպրոցներից ծրագրի թիրախ կազմակերպում են բանավեճեր ու արդյունքում քննարկում են այն նույն թեման, որ ներառականությունը վերաբերում է բոլորին։ Արթուրի խոսքով ներառական կրթության այս տեսակի ծրագրին տարիքային շեմի դպրոցականների ընտրությունը եւս պատահական չէ ու արդյունքը երկար սպասել չի տա։ Հենց այս նույն մտնոլորտը, որ բոլորս հավասար ենք անկախ մեր հնարավորություններից ու կարողություններից, այո, այդ ամենին մենք կարող ենք ասել, որ ինչ որ չափով հասել ենք։ Գոնե մի դասասենյակ, դիդակտիկ պարագաներով եւ այլն չկա դպրոց, որ ոչինչ առաջ չլինի։ Սա միանշանակ է։ Պետությունը եւս ներառական կրթությանը մեծ ուշադրություն է դարձրել։ Վստահեցնում է Շիրակի մարզպետարանի աշխատակազմի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Լիլիթ Գորգինյանը։ Իր խոսքով չափանիշներ կան, որոնց ապահովումը պատկան մարմինների մշտական ուշադրության կենտրոնում է, բայց ունեցած հնարավորությունը չի բավարարում միանգամից դրանք անելուն։ Հիմնականում դրանք շինարարական աշխատանքների հետ են կապված, այսինքն եթե երկհարկ է դպրոցը, ինքը պիտի ունենա թեքա հարթակ կամ լիֆթ բերելակ, որի հնարավորություն ինք ֆինանսական մեծ ծախսեր է պահանջում։ Այսինքն դպրոցը իր ունեցած ողջ ռեսուրսով փորձում է համապատասխանել այս ամեն ինչին, բայց կան բաներ, այս պատերը ես ինչքան էլ ուզեմ, չեմ կարողանա շատ ավելի հեռու տանել։ Դա իմ ուզեցած ցանկություններից ու հնարավորություններից դուրս եզրույթ է։ Մնում է հուսալ ու ճանալ, որ սոցիալական, կրթական ու հասարակական այլ կառույցների մատչելիության մասին օրենքը, որը սևով սպիտակի վրա գրված է, մի օր լիարժեք իրականություն կդառնա։ Հրաչ Սահակյան, Խան Հովանիսյան, այսօր։